պատմությունը ձևավորելու է սահմանադրական դատարան, որը որ լինելու է նոր, որը որ լինելու է սկզբունքային, իսկ այդ առումով ես կարծում եմ ազգային ժողովի պատգամավորները քննարկումներից հետո իրենց որոշումը կայացրել են եւ չեմ համարում, որ ստեղ մենք որևիցե մեկին դավաճանել ենք, վերջի վերջո նախ եւ առաջ պետք է հասկանանք ովքեր են այդ խոսացողները եւ վստահեցնում եմ ձեզ, մենք ում էլ ընտրեինք, ում էլ բերեինք, ինչ թեկնածու էլ լինի, մշտապես լինում են տարբեր շահեր, տարբեր թե պատգամավորներ, թե հրապարակախոսներ, մշտապես ունենում են իրենց պատկերացումները, իրենց թեկնածուներ, հիշում եք քննարկվում էր տարբեր անուններ էին հնչում, ես նույնիսկ հերքել եմ տարբեր անունների հետ կապված լուրերը, այդ անունները հնչելու ժամանակ հնչում էին քննադատություններ, հələ չառաջա դրված այդ մարդիկ, կրկնում եմ, շատ դժվար է նման ձևով գնահատականներ տալ այն պարագայում, երբ որ անձնական շահագրգռվածություն ունեն, իսկ որոշ գործընկերներ քաղաքասարակության մեջ եւ այլ ունեն այլ պատկերացում, իշխող խմբակցություն այլ պատկերացում։ Իսկ Զորավար Սիմոնյան, ինչ էիք քննարկում այժմ, համարում եք, որ հանգուցալուծվեց դեպի դաշնակցությունը։ Գիտեք ինչ, ես համարում եմ, որ շատ երկար ճանապարհ կա անցնելու եւ մենք ունենք բավականին անելիքներ, ոչ միայն սահմանադրական դատարանում, այլ ընդհանուր դատական համակարգում, դա փաստ է, բայց ցավոք սրտի, երբ որ մենք այդ դրամասին խոսում ենք, նույն այդ գործընկերները, որոնք այսօր քննադատում են, պնդում էին, որ սահմանադրական, նույնիսկ սահմանադրական դատարանում ճգնաժամ չկա։ Այսօր այլ հարց են օրակարգ քաշում ըստ նպատակահարմարության, բայց կարծում եմ մեր գործընկերներ քաղաքացիները տեսնում են, թե ով ինչ ժամանակ ինչ է ասում։ Հիմա ինչպես է որակում, որ ընդդիմությունը չմասնակցեց փաստորեն քվեարկության, իշխող ուժը ինքը ընտրեց 3 տեխնատ։ Ընդդիմություն, որ ասում եք ընդդիմություն, ասում էին Բարգավաճ Հայաստանը, ասում էր մենք Քրայր Թովմասյանին չենք ընտրել, Լուսավոր Հայաստանը ասում էր, որ մենք սահմանադրական դատարանում ճգնաժամ չենք տեսնում, միևնույն ժամանակ չէր ուղարկում դիմումը սահմանադրական դատարան, հետո երբ որ արդեն ժամանակը անցել էր, ուղարկում են ուրիշ սահմանադրական դատարան, գիտեք ինչ դժվար է ինձ համար գնահատական տալ նման գործողությունը։ Պարոն Սիմոնյան, ինչ էիք քննարկում ընտրված դատավորների հետ։ Նոր։ Հա, ինչ քննարկում։ Զուտ իրավագիտությունից էինք խոսում, քանի որ բոլորս իրավագիտության ֆակուլտետի նախագահի հարցը քննարկել եք ընդդուսյան։ Չէ, ասեմ, ֆակուլտետից էինք խոսում մեր դասախոսներին։ ՍԴ նախագահի ընտրության հարցը չէ քննարկել։ Այսինքն հավանական է, որ Հրայր Թովմասյանը նորից ընտրվի այս կազմի կողմից ՍԴ նախագահ։ Ես նման հնարավորություն գրեթե բացառում եմ։ Չեք քննարկել։ Քննարկել եք, այսինքն բացառում եմ, ուղղակի տրամաբանական չեմ համարում։ Ինչու՞, եթե դուք նրանց հետ նման պայմանավորվածություն ունեք։ Չեմ տեսնի, բայց կարծում եմ, որ ասիք բացառում եմ նրան։ Դե որովհետև ճգնաժամ է տեղի ունեցել եւ ճգնաժամի հետեւանքով մենք հիմա նոր դատավորներ ենք։ Հետագա նոր դատավորներ արդյոք ես հարցում ունենեն կարծիքը հենց։ Կամ դուք ինչ-որ պայմանավորվածություն ունեք։ Ես արդեն ասացի, որ մենք դա չենք քննարկել, խոսում ենք մեր դասախոսությունից։ Ինչու՞ եք բացառում։ Դրա համար է, որովհետև տրամաբանություն այն է, որ այդ ճգնաժամը ստեղծվել էր նաև այն պատճառով, որ Հրայր Թովմասյանը հայտնվել էր սահմանադրական դատարանի դատավորի պաշտոնում այստեղից եւ տարբեր դատարան։ Բայց արդյոք այս տեխնատները գիտակցում են դա, որովհետև դե ես իմ կարծիքը ասացի, ես կարող եմ սխալվել, հա, բայց նորից եմ ասում, մենք քննարկել ենք հարցեր, որոնք վերաբերում են իրավագիտության բառը։ Պարսիմանյան, դուք ասում եք համաճիկային տեխնատու մենք չենք ուզում, բայց մեծ ջանք պետք չէ մամուլում երկու հրապարակում նայելու եւ հիշելու համար, թե ինչ քննադատություններ են եղել այդ առումով կոնկրետ օրինակ Խունտկարյանի հասցեին, որ նա վերադասի հրահանգները կատարող է, այսպես շատ խոնարհաբար եւ այլն, այդ առումով ձեր ռեյտինգի խնդիր չեք տեսնում։ Տեսեք, դուք բան եք ասում, այդ արտահայտություն եք անում, որը շատ անձնական է ու շատ մի բզայկություն է, պարոն Սիմոնյան, անձնական դաշտ, ես դրան համաձայն չեմ, ես գտնում եմ, որ այս ժամանակահատվածում ընդհակառակը պարոն Խունտկարյանը եղել են մարդկանցից, որը որևիցե ձևով մենք դատական համակարգի հետ կապված որևիցե ձևով չենք ունեցել մի գետ օրինակ, որտեղ ինքը համաճիկի դերում է։ Այս ժամանակահատվածը գիտեք ինչ, հիմա նստել ենք, մենք կենսագրություններ ենք ուզում քննարկենք, փաստը այն է, որ այս պաշտոնին հավակնելու համար կան շատ խիստ պահանջներ, պահանջները շատ խիստ են իրոք, եւ այսօր ընտրվել են նոր դատավորներ, որոնք որ կանեն իրենց աշխատանքը եւ չեն հանդիսանում Հայաստանի Հանրապետության գործող իշխանության ոչ սպասարկումները, ոչ որևիցե կապ են ունեցել։ Դե նախկին իշխանություն, դուք բոլորդ նախկին իշխանությունների հետ նույն շենքում աշխատել եք, մենք բոլորս նախկին իշխանությունների հետ ինչ-որ ձևով առնչվել ենք, ապրում ենք այս երկրում,
Ո՞վա հարցնում դա։ Ես տարբերություն չեմ գտնում, երբ որ մի զեկույցում կոնկրետ մեգադրանքներ էր հնչվում, օրինակ պարոն Խունտկարյանի, հետո պատասխանատու պաշտոն էս զբաղեցրել 10 տարի պալատի նախագահ է եղել Վճռաբեկ դատարանի։ Ես մարդկանց դատելով չեմ զբաղվում, ես զբաղվում եմ նրանով, որ արտահայտում եմ մեր կարծիքը։ Կարծիքը այն է, որ պարոն Խունտկարյան այսօր կարող է իրականացնել սահմանադրական դատարանի դատավորի պարտականությունը։ Եվ այդպես, կարծում եմ խմբակցությունը եւ քվեարկած 80-ից ավել մեր պատգամավորը։ Պարոն Մենակ մամուլը գրում էր, որ կառավարությունից գործադրելիս կարծես թե պատգամավորներին ասել են անպայման կողք քվեարկել, որ սահմանադրական դատարանի այսպես թնջուկը կարծես թե լուսվիկան նման բան, այսինքն գործադիր ազդերը պատգամավորներին քվեարկել։ Գործադիրը ներկայացնում ազգային ժողովի հիշող խմբակցությունը եւ գործադիրը դա մի թիմ է։ Ընդդեմից որպես բան ասել հրահանգել նման բան չկա, լինում են քննարկումներ, իսկ թնջուկը լուծելու համար այնպես չի, որ սրանով վերջնականապես լուծվելու է, եւ սա ինչ որ շատ վերջնական լուծում չէ, նման բան չկա, քննարկում է եղել, կարող եմ ասել, որ այսօր առավոտյան դուք գիտեք, որ ընդգրվել է մամուլում, էլի քննարկում է տեղի ունեցել, որոշում է կարացվել։ Իդեպ ասեմ շատ տարբեր կարծիքներ են եղել են դեմ, կողմ, տեխնացուներին, բոլոր տեխնացուների հետ կապված, բայց խմբակցությունը քննարկել է, կասել միասնական որոշում, որը եւ իրականացել։ Դուք երեք Արման Բաբաջանյանին բավական կոշտ այսպես պատասխանեցիք, երբ նա քննադատում էր տեխնացուներին, մասնավորապես Էդգար Շաթիրյանին, խոսում էիք նաեւ, որ մարդիկ տեսակետ են հայտնում այս կամ այն շահերից ելնելով։ Ըստ ձեզ Արման Բաբաջանյանն ունի որոշակի շահեր, որոնցից ելնելով օրինակ Շաթիրյանին քննադատում էր։ Ես ասեմ, որ հաճախ կոշտ է գնահատվում իմ արձագանքը, որը որ կարա իրականում շատ ավելի կոշտ լինի, եւ ես երեք կոշտ չեմ արձագանքել, ես ուղղակի ափսոսանք եմ հայտնել, եւ կարծում եմ պարոն Բաբաջանյանը նույնպես իր պատասխանի մեջ դա արձանագրեց, արձագանքեց, թեման այս փուլում համարում եմ սպառված, եթե դրա կարիքը կլինի, նորից կզրուցենք։ Պարոն Խունտկարյանը իր տեխնացիան քննարկման ժամանակ, եւ որ անդրադարձավ Գերագույն դատարան ձևավորելու նախաձեռնությանը, նշեց, որ դա համար անընդունելի է, քանի որ դատական համակարգային ինստիտուտները իրար միացնելու նման գործողությունները արդյունաբեր չեն լինի, ավելի լավ է խնդիրները դեղում ֆիքսել, ոչ թե ինստիտուտների առած աշխատանքն ու դրանցով հանդերձ գցել ջուր, այսպես ասած։ Սա արդյոք նախ այս Գերագույն դատարանի ստեղծելու հարցը շատ սկզբունքային հարց է քաղաքականի համար, թե ոչ, եւ եթե այո կամ ոչ, ապա դա որևէ ազդեցություն գործել է քաղաքականի տեխնատությանը կամ քվեարկելու արդյունքը։ Ոչ, չի գործել, սկզբունքային է անել լավագույնը հնարավորինից, եղած հնարավորինից, եւ դա է հիմնական սկզբունքը։ Իսկ մանրամասնել, թե կոնկրետ այս հարցի այս կետի փոփոխման հետ կապված կամ այս դիրքորոշման հետ կապված եղել է խնդիրները, անձին որոշումները ընդհանրական դիտվում եւ որոշումները կայացվում ընդհանրապես։ Տեսեք, այսպեսի մի հարց, եւ որ նախագծի հետ առաջարկի համանդրական փոփոխությունների անդաժողովի տվյալ անդամներ, ովքեր հերինակել էին այս մասին, ասում են հնարավոր է, տեսական ամենաօրինական տարբերակն է, որ եթե Գերագույն դատարան ձևավորվի, ապա դա կարող է ձևավորվել ներկայիս Վճռաբեկի եւ նոր ՍԲ-ի կազմի անդամների, այսպես ասած, հիման վրա։ Հիմա չի կարող խնդիր առաջանալ, որ ենթադրենք պարոն Խունտկարյանը հիմա արտահայտվել անգամ իր տեխնատիկությունը քննարկելու ժամանակ, որ դեմ է դրան, նոր ճգնաժամի գուցե ժամանակ ասում նա։ Միգուցե չէ։ Ինչու՞։ Որովհետև միգուցեով հարցը որը տվյալ տեխնատիկություն, որը որ ընտրվել է միջև անգամ իրադրվել է նման տեսակետ։ Նույն դրամաբանությամբ կարելի է հարցնել, որ եթե 88 պատգամավորից մեկը ասել է, որ այս տեխնատիկությունը դեմ է, կարող է հետագայում խնդիր առաջանա կամ չառաջանա։ Դե օթեր մարտա շահառու է։ Ներեցեք ձեր հարցը հստակ չէ, ես չեմ կարող դրան հստակ պատասխանել, որտեղ միգուցե։ Պարոն Սիմոնյան, հիմա արդեն կարող ենք ասել հստակ արդյունք, թե չասացիք, լուծվեց համանդրական դատարանի որոշումը։ Ես կարծում եմ, որ մենք դեռ այդտեղ անելիքներ ունենք շատ ու շատ։ Եվ ոչ միայն համանդրական դատարան, այլ նաև դատական համակարգում մշտապես մեր քաղաքացիները դժգոհում են, ասում են դատական համակարգի հետ կապված խնդիր կա, շատ ավելի մեզանից կտրուկ եւ շատ ավելի արագ հայլեր են պահանջում, հասկանալով բնական է այդ պահանջները, մենք անում ենք ամեն ինչ, որպեսզի Հայաստանը ցնցումներին չտանելով հնարավորինս ճիշտ եւ օրինական լուծումը տան, ու ես վստահ կարող եմ պնդել, որ դա ստացվում է, եւ մենք
կունենանք դատական իշխանություն, այնպիսի դատական իշխանություն, որը համապատասխանում է նոր Հայաստան։ Նոր ազգանները ժողովրդի վստահությունը վայելում են ընդդված։ Գիտեք ինչ, չեմ կարող ասել։ Չեմ կարող ասել։ Իսկ բան բավական։ Կարող եք ասել, դուք կարող եք ասել։ Իշխանը վայելում է թե չի վայելում։ Լրագրող եք, չշփվում եք մարդկանց հետ։ Բայց ես ձեզ հարց եմ տալիս։ Ես օրինակ հիմա ես համարում եմ, որ իշխանությունը վայելում է Հայաստանի Հանրապետության վստահությունը։ Եվ ես համարում եմ, որ ես կարող եմ իմ քաղաքացիների հետ խոսեմ, բացատրեմ, ասեմ, այս որոշումը կայացել եմ այս պատճառով, այս որոշումը կայացել եմ այս պատճառով։ Եթե չի վստահի, կտրի մի այլ պատգամավոր, որը հետագայում նոր սահմանադրականի դատավոր կտրի, որը դիցը մենք։ Նախորդ դատավորները վերաբերյալ պնդում եք, որ ժողովրդի վստահությունը չեն վայելում։ Հիմա կան տարբեր մարդիկ, եթե քաղաքացի, եթե քաղաքագործիչ ասում են, որ նոր ընտրվածներ ընդունել նախկին քաղաքական իշխանությունը, կարծում եմ, քաղաքական իշխանությունը եղել են քաղաքական սպասարկու, եղել են ՀՀԿ-ի անդամ, ՀՀԿ-ի անդամ, հիմա ուզում եք դուք բոլորին անհատապես քննարկեք, կարող եմ ձեր հետ անհատապես բոլորին քննարկել։ Ուղղակի վախենամ վերացական քննարկմանը չդիմանալ, որովհետև վերացական քննարկում, այո, լուրջ է, որովհետև վերացական ես հայտարարության ձեր հայտարարությունը վերաբերյալ արձան եմ տալիս։ Ես պատասխանեցի։ Հրայր Թորմասյանը եղել է հանրապետական կուսակցության ներկայացուցիչ, դատավորները, որոնք որ ներկայացված են եղել, քննել են բազմաթիվ ընտրությունների հետ կապված որոշումներ եւ կայացել են որոշումներ, որը որ ասել եմ մի անգամ կոֆեի բաժակին հայերի մոտ պիտի տանես, որ հասկանաս ինչ են ասում, տարբեր ըստ անունների բոլորի հետ կապված գնահատականը տրվել է։ Այս դեպքում համեմատականները անցկացնելու ուղղակի անտեղ։ Իսկ վերացական հարցեր տալու միշտ վերացական պատասխաններ ունեն։ Վերացական հարցի համեմատականը մեկ տարվա ընթացքում բան Վաղարշյանն ինչպես փոխվեց, որ համոզեց իշխող մեծամասնությանը, որ ինքը արժանի այս պաշտոնը։ Ես արդեն ասացի, շատ դուր է եկել պատգամավորներին մոտեցումը, անկերծությունը պարոն Վաղարշյանի, որը որ մենք տեսանք ազգային ժողովի նիստերի դահլիճում։ Առաջին անգամ այդքան ազնիվ չէ։ Առաջին անգամ ոչ թե ազնիվ չէր, երևի ավելի լարված էր եւ ավելի ասելիքը միգուցե տեղ չհասավ, միգուցե մենք չկարողացանք իրար հետ, այսպես ասած, այդ կոմունիկացիան հասկանալ, թե այդ մարդու ուզածը, սկզբունքները, մոտեցումը որն է։ Հիմա մարդը ելույթ ա ունեցել, ազգային ժողովի պատգամավորները պետք է որոշում կայացնեն, տեսել են, նայել են, դուրներ է եկել, որոշում են կայացնել, որ այնուամենայնիվ այս մարդը վստահություն է ներշնչում եւ իրավական առումով կարող է հանդես գալ համալական Վագն Հովակիմյանի համար էր անհարգալից, որ երկու անգամ ներկայացվեց պարոն Վաղարշյանը այդ նույն Գիտեք ինչ, դա քննարկում է, որի ընթացքում պարզվում է վերաբերմունք, այսինքն նույն հարցի պատասխանը, օրինակ ինձ անձամբ այդ հարցի պարոն Հովակիմյանի հարցի պատասխանը դուր եկա, թե ինչպես արձագանքեց։ Քննարկում արել եմ, մարդիկ որոշում են գալիս։ Շնորհակալություն, ժողովուրդ։ Բայց մի հետո գիտեք, աշխատանքից ազատված դատավորների դիմումը մի հետում է եւ պետք է քննարկվի։ Բացառում եք, որ մի հետ այնպեսի որոշում կայացվի, որ ընդհանցակարգերը խախտվեն եւ ինչ իրավիճակ կարող է ստեղծվել։ Ես չեմ կարծում, որ նման բան տեղի կունենա, բայց ուշակություններով չեմ ուզում սպասել։ Շնորհակալություն։